Ուզում եմ ես ձեզ ասեմ հետեւյալը նաև, հազար ներողություն եմ, հազար անգամ ներողություն եմ խնդրում այս հիշատակումը անելու համար, նաև որպես մի մարդ, որը ժամանակ է անցկացրել քրեակատարողական հիմնարկներում, մեր հանրության շրջանում տենց ընկալում կա, որ քրեական ենթամշակույթը, ասենք, օրինակ, տղաներին ուժեղացնելու ճանապարհ է, ես ուզում եմ պաշտոնապես հայտարարել, որ ուղիղ հակառակը, ուղիղ հակառակը, քրեական ենթամշակույթը տղաներին բոլոր առումներով թուլացնելու, ինքնությունից զրկելու, ինքնուրույնությունից զրկելու, մտածողության սեփական ձևեր ունենալուց զրկելու մեթոդ է։ Սա ամենամեծ մոլորությունն է, որ մեր իրականության մեջ խոսք կա, չէ՞, դե տղա է, ոչինչ, թող մի քիչ էլ տենց բան։ Իրանց թվում է, թե դե այդպիսով տղաները ուժեղանում են։ Այդպիսով տղաները թուլանում են բոլոր առումներով, բոլոր առումներով թուլանում են։ Զրկվում են կամքից, զրկվում են խելքից, զրկվում են ինքնուրույն մտածելու եւ մտածողության սեփական բանաձևեր ունենալու բանից, հնարավոր, ինչքան մարդը քրեական ենթամշակույթի մոտ է, այնքան ավելի հեշտ կառավարելի է։ Ինչքան քրեական իր մտածողության ձևերով, ինչքան քրեական ենթամշակույթի մոտ է, այնքան ավելի անմրցունակ է ցանկացած ոլորտում, աշխատանքի շուկայում, ցանկացած հարաբերության մեջ։ Սա ինձ համար աքսիոմ է եւ ինձ համար տեսական թեզ չի սա, այլ մի բան է, որ ես կարող եմ, ես գիտեմ եւ տեսականորեն, եւ գործնականում։ Եւ սա ֆունդամենտալ պրոբլեմ է, եւ ես իհարկե ուրախ եմ, որ մեր մոտ աղջիկները ավելի ակտիվ են կրթության ոլորտում, բայց ես մտավախություն ունեմ, թե նաև այդ առավելությունը այս երևույթի պատճառով է, որ տղաների անբնական պասիվության, քրեական ենթամշակույթի բերումով պասիվության արդյունքում է, եւ ես կարծում եմ, որ այստեղ մենք էլի քաղաքականություններ մշակելու անհրաժեշտություն ունենք։ Ոնց անենք, որ տղաներին ավելի մոտեցնենք գիտելիքին, կրթությանը, սկսած եւ ընդհանրապես հանրային կյանքին էլ, այս տրամաբանությունն էլ է շատ կարեւոր։ Ես օրինակ երկար ժամանակ, հիմա իհարկե համոզված եմ նախարարության ջանքերով, երկար ժամանակ, երբ որ մենք, պարզ, ամենապարզ օրինակն եմ բերում, երբ որ մենք քաղաքականություն որդեգրեցինք, որ օրինակ գնում ենք դպրոցներ, դպրոցների բացման եւ այլն, ասենք որ ինչի պետք է ինչ որ պատահական կիսա անորակ YouTube-ներից, ստանդարտից դուրս պետական օրհներգի ձայնագրություն միացնենք, երեխաները թող երգեն։ Եւ 1, 2, 3, 4 ես նկատում եմ, որ երգչախմբում միայն աղջիկներ են։ Ինչն է սրա պատճառը։ Որովհետեւ երգչախմբում երգելը, հասկանում եք, դե բա ոնց երգչախմբում երգել, այստեղից սկսվում է, այստեղից սկսվում է։ Երգչախմբում երգել, աշխատախմբում աշխատել, դասարանում սովորել, բուհում սովորել, ոնց գնացել եք բուհում, փոխանակ դուրս գաք տենաք, ինչ կա հայաթներում, կողքի բաներում, սադերում, բանում, պրոցեսներ են գնում, դուք գնացել եք բանում, լսարանում նստել եք, ու սկսվում է դեգրադացիան։ Այդ հետո իր հետ գնում է բանակ։ Այդ հետո արտահայտվում է բանակի գործունեության տարբեր ձևերում, չասենք որ ձևերում, հերթական անգամ բան չենք, մազոխիստ չենք, մենք եկեք մեզ ինքներս չխոցենք։ Ու տենց շարունակ, բայց ես ինչի համար եմ սա ասում։ Ժորժ ջան, պետք է առերեսվել այս պրոբլեմի հետ։ Պետք է առերեսվել այս պրոբլեմի հետ։